Սահրատը պոլսահայ պոեզիայի խոշորագույն դեմքերից է, լինելով Սիամանթոյի, Դանիել Վարուժանի, Մեծարենցի և մյուս դասականների շարավիղը, այս մեծ բանաստեղծը միաժամանակ հարստացրեց հայ պոեզիան բոլորովին նոր, մինչ այդ չտեսնված մոտեցումներով։ Մեծ քաղաքի փոքր մարդը, այսպես են հաճախ բնորոշում Զահրատյան պոեզիայի քնարական հերոսին. Փաղաքուշ հումոր, նուրբ ինքնահեգնանք և պաթոսից ամբողջությամբ զերծ փոխաբերություններ։ Այս միջոցներով է ընթերցողին գրավում Զահրատը, կիսում նրա հետ իր մտորումները։ Պար կխաղանք, բարերուն հետ պար, քարերուն հետ քար կխաղանք ու ծառերուն հետ ծառ կխաղանք, չարերուն հետ չենք խաղար։ Նրա բանաստեղծությունները իրենց պարզ, անպատճուճ և նաև հանկարծ պարադոքսալ բառախաղերով և անսպասելի միջամտություններով այսպես բանաստեղծությունը լուսավորվում է ու կարճ փոքրիկ տարածքի մեջ մի զնգուն ձայնես լսում։ Զահրատյան պոեզիան մեկտեղել էր գրողների և ընթերցողների, արվեստագետների և պաշտոնյաների։ Ցերեկույթի հյուրերից էր նաև բանաստեղծի այրին, Անայիս Յալտասջյանը։ Նա ուրախությամբ է նկատում, որ Հայաստանում տարեցտարի ավելի ու ավելի է սիրվում Զահրատը, իսկ նրա ուղենշած ճանապարհով գրական փորձեր են կատարում նաև երիտասարդ բանաստեղծները։ Զահրատի նման բանաստեղծները քիչ են, այդ փոքր մարդու դարաբանկեն ամբողջ բոլիսը տեսած, բոլիսի այդ մեծ բրիսմագը դիտած և նոր կիձեր բերող բանաստեղծները մեր ժողովրդի հոգևոր ժառանգության մեջ քիչ են։ Ես ուրախ եմ, որ իմ երիտասարդության տարիներին եղավ իր մուտքը Հայաստան, իր քաղաքացիական մուտքը Հայաստան, և ես դեռ այն տարիներից ներշնչվածության այն խմորումների միջից սիրել եմ իր պոեզիան և այսօր նույնպես սիրում եմ։ Սահրատին նվիրված այս ցերեկույթը գրողների միության դահլիճում վերջին միջոցառումն է նորոգումից առաջ։ Միության նախագահ բանաստեղծ Էդվարդ Միլիտոնյանը խոստանում է, ժամանակակից միջոցներով հարստանալուց հետո առավել մեծ ու հետաքրքիր ծրագրով համախմբվելու են Սահրատյան գրականության շուրջ։ Նշան Հաբասյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։